Ով սեպ եպիսկոպոսից ինձ հետ միաբանվածներ ետ միասին հասքեր թագավորին շատ ու շատ ողջույն խաղասեր մտքով, աստվածատուր պատվիրանի համաձայն նախնիններից սովորություն ունենք ավոտ տանել թագավորի կյանքի համար և անդադար խնդրել աստուծ նրա համար երկար կյանք, որպեսի խաղաղության բարի այն տիեզերական իշխանությանը, որ աստված է հանձնել նրան, որպեսի նրա Հրավարդանք էի, բայց ոչ այս սովորական ոչով, այն սայրակին ոսկերով, որ եթե վաղ առավոտյան, արևը ծաքելույն պես ինձ հետ միացին։ Հարցված մեզ վրա, ու մեզ ասրան մեր հանցանքն ու մեղքը, միթե մեր կրոնն է պատճառը։ Ես վախենում եմ, չլինի թե աստվածները ձեր պատճառով բարի ապրեն, ինչ որ ազատի վաղ շուտ կատարեցեք։ Մի թակավոր, այլևս մի ասում ես այդ բանը, որովհետև իտեղեցին մարդ ու շնացը չէ և ոչ լարելակի դրվացը, այդ մեծ ասուսով շնորն է, մի երդն չեք և վախեցեք հեթանոսների բազրությունից, շատ պատրազմերը մղել ես և դուք էլ ինձ հետ, պատրազմեր շատերը հաղթել եք, բայց այդ բոլորը մարնավոր պարձանք է, որովհետև… Աստուծո սեր ավելի մեծ է, քան ամբեր։ Հազար պարկ եվ աղոտ